մեզ արևմտյան հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով լրացավ արդեն Շելեֆյանի մահվան դարելիցը հարցազրույց արցախի հերոս հայաստանի հանրապետության զինյալ ուժերու գեներալ մայոր արգատի դերթատևոսյանի հետ մարդու իրավունքներու պաշտպանը հայտներ ադրբեջանի կողմէ արցախի առնվազն 1815 հեկտար անդարներ հրտեհելու մասին արցախի պաշտպանության փանագահարավային ուղությամբ ետ չբրդեր ադրբեջանական առաջխաղացման փորձը 2020 թվականի հոկտեմբերին Թուրքիան Ադրբեջանին ավելի քան 101 միլիոն դոլարի ռազմական և ռազմաօդային արդատրանք վաճառած է։ Արդվինի մեջ աջող 1500 դարեկան ձարը աշխարհի ամենահին դանցենին է։ Արցախյան առաջին պատերազմի լուսանկարներով վաճառքի հասույթը գուղվի երրորդ պատերազմի գարիքներուն։ Արևմտյան Հայաստանի նախագահական խորհուրդը, ասկային խորհուրդը, Կառավարությունն ու Արևմտյան Հայաստանի խորհրդարանը ցավով դեղեկացան Մկրտիչի և Երջանիկի որդի Բարոն Արդեն Շելեֆյանի մահվան մասին նոյեմբերի 1, 2019 թվականին։ Արդեն Շելեֆյան արմատներով մուշեն է, ծնած է 25 սեպտեմբեր 1951 թվականին և մեծացել է Բոլսո մեջ։ Ավարտել է Զվիցերիո Լոզանի համալսարանը, անուն էր դնդեսագիտության դոկտորի աստիճան և իր գիտելիքներով գոհներ աշխարհի տարբեր ֆինանսական և արդատրական ընկերություններուն, ինչպես նաև Արցախ բանկի դնորոշ Նորեններու խորհրդի անդամ և նախագահ Արդեն Շելեֆյանն եղած Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհրդի անդամ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության հիմնադիր, անիր ամբողջ կյանքի ընթացքին նվիրել է հայ ժողովրդի իրավունքները վերականգնելու և Արևմտյան Հայաստան պետության ինքնիշխանությունը ու իրավունքները պաշտպանելու գործին։ Մի տանի հիմնադրամի նախագահ Արդեն Շելեֆյանը հայացքի հնագույն պատմության վերաբերյալ բազմաթիվ քիրքեր ու նախաձեռնողն էր, անոր համար գլխավոր և հիմնական մտահոգություն եղած է հայ ժողովրդի պատմական ճշմարտության վերականգնումը։ Արդեն Շելեֆյանը դնդեսակետ, մտավորական, պատմապան, պոլիգլոտ իրավապաշտպան, պետական գործիչ, ջերմերանդ պաշտպան և ուղագի մարդ Արևմտյան Հայաստանեն, ով հանգարձակի լքեց մեզ։ Անժամանակ թերք աշխատեր Սևրի պայմանագրի 100-ամյակը կազմակերպելու աշխատանքներու վրա։ Արևմտյան Հայաստանի նախագահական խորհուրդը, ասկային խորհուրդը, Կառավարությունն ու Արևմտյան Հայաստանի խորհրդարանը միասնականորեն իրենց ցավակցությունը կհայտնեն հանկուցյալ Բարոն Արդեն Շելեֆյանի գնոջը, երեխաներուն, անոր ամբողջ ընտանիքին և մտերիմներուն։ Արդեն Գրիգոր Շելեֆյան, հանգչիր խաղաղությամբ։ Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Western Armenia TV-ի եթերին զրուցեցինք Արցախի հերոս Շուշի ազատագրման օպերացիայի հրամանատար Արկադի Դերթատևոսյանի հետ, ով անդրադարձավ ներկայիս պատերազմական իրավիճակին, համեմատեց Արցախյան ներգաթրության և 90-ականներուն ծավալված պատերազմական գործողություններու միջև։ Նշեց նաև Արևմտյան Հայաստանի և աշխարհասփյուռ ապրողության պատերազմի մասնակցության կարևորության մասին։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի նախնական դեղեկություններով Ադրբեջանի կողմէ հրթեհի մատնվեր է Արցախի առնվազն 1815 հեկտար անդարածածկ տարածք։ Այս մասին գսպի Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի աշխատագազմի տարածած հաղորդակրության մեջ։ Քաղաքացիական բնակավայրերու և օբյեկտներու թիրախավորմանը զուգահեր հատկապես վերջին օրերու ընթացքին Ադրբեջանի զինված ուժերը թիտավորյալ գհրթեհեն Արցախի անդարածածկ տարածքները։ Ըստ նախնական տվյալներու հիմնականը սպիտակ ֆոսֆորի արգելված զինադեսագի գիրառմամբ նշված է հաղորդակրության մեջ։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի փաստահավաք առաքելության շրջանակներուն բարձվել է, որ ադրբեջանական կողմը Արցախի անդարներու թիտավորյալ հրթեհումը կգրե համադարած բնույթ և կընդգրկե բոլոր շրջանները։ Նախնական դեղեկություններով հրթեհի մատնվել է արդեն 1815 հեկտար անդարածածկ տարածք, սակայն տարբեր վայրերու մեջ հրթեհները կշարունակվի և արգա է ծավալներու արագաճի միտում։ Արցախի պաշտպանության բանակի զորքերը նոյեմբերի 2-ին և լույսի 3-ի գիշերվա ընթացքին պաշտպանողական մարտեր վարերեն արևելյան, հարավ-արևելյան և հարավային ուղություններով։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները թիպուկ գրագով նշված հատվածները խոցեր են հայտնաբերված ադրբեջանական ավտոմոբիլային տեխնիկան, գենթանի ուժը, ինչպես նաև մեկ թանկ։ Այս մասին տեղեկացուցին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարութենեն։ Արևելյան ուղությամբ ճակատային քիչ փոքր հատվածին մարդավարական նկատառումներ են ելնելով պաշտպանության բանակի ուժերի հետ քաշվերեն սպաղեցնելով հետագա մարդական գործողություններու համար առավել նպաստավոր բնակի ձեր։ Արևոտյան հարավային ուղությամբ առաջխաղացման փորձեր նարգող թշնամական տեխնիկային և գենթանի ուժին պաշտպանության բանակը հասցուցել է թիպուկ կրակային խոցի մեջ պատճառելով գորուսներ և ստիպելով ետ չբրդվել ելման թիրքեր։ Թուրքիան շեշտագիորեն ավել ցուցած է թեպի Ադրբեջան պաշտպանական ու ռազմաօդային արդատրանքի արդահանումը։ Վերջին մեկ ամսվա ընթացքին Ադրբեջանը ներմուծել է 101 միլիոն 209 հազար դոլարի պաշտպանական և ավիացիոն արդատրանք։ Այս մասին հաղորդել է Արմեն Պրեսը, վկայակոչելով Թուրքիո արդահանողներու խորհրդի պաշտոնական գայքի մեջ տեղ գտած հոկտեմբեր ամսվա արդահանումներու մասին տվյալները։ Թուրքիայի ինքնվազ ռազմաօդային արդատրանքի ցանկին մեջ մեծ դեղը գրավեն թուրքական արդատրության բայրակտար ԱԹՍ-ները, որոնք լայնորեն օգտագործվել են Ադրբեջանի կողմէ Արցախի դեմ սանձազերծված ագրեսիայի ընթացքին։
Արևմտյան Հայաստանի Արտվինի Յոնջալի գյուղին մեջ աջող մոտ 2000 տարեկան դանցենին հնարավոր է, որ աշխարհի ամենահին դանցի ձարն է։ Ձարի բարձրությունը 6.5 մետր է, դրամակիցը 2.1 մետր։ Հայտնի է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ կգտնվի 410 տարեկան դանցի ձար, իսկ Ռումանիայի մեջ 610 տարեկան։ Այս ձարը կարծես թե աշխարհի ամենահին դանցենին է, որը թեր գենթանի է և բդուղ գուդա։ Անհրաժեշտ է գրանցել այս ձարը որպես հիշատակի ձար և վերցնել այն պաշտպանության տակ։ Ցուցադրությունը ԳԿՄՍ-ի նախարարության նախաձեռնությունն է, նպատակը՝ մշակույթի միջոցով աճակցիլ զինվորներուն։ Աճակցության եղանակը՝ բարձ ցուցադրության մուտքի դոմսերու, վաստարներու, փածիկներու վաճարկի ամբողջ հասույթը կփոխանցվի Հայաստան հիմնադրամին։ Հատկապես այսօր կարևոր է, որպեսզի թիգունքին մշակութային կյանքը կանգ չառնի, որպեսզի մարդիկ կարողանան նաև իրենց առօրյան լեցնել արվեստով։ Իհարկե, քաջքի դակցելը, որ այսօր շատ ծանր վիճակ է, բայց միևնույն ժամանակ արվեստը այն միջոցն է, որը կմեղմացնե նույնիսկ ամենաձանր ցավը։ Գագիկ Հարությունյանի թուստը Սոնա Հարությունյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Դաթև երգչախումբի Սոսեի Գանչը ստեղծագործությունը։ Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։